Ֆինանսական ոլորտին վերաբերող մի շարք օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նախագծերը ներկայացվում են միջազգային մի շարք կառույցների, որոնք պատասխանատու են հողերի լվացման և վավերության դեմ պայքարի համակարգի համար մի շարք առաջարկությունների հիման վրա փոփոխություններ կատարելը։ Սա մասնավորապես վերաբերվում է օրենսդրությամբ կանխարգելել որևէ հանցագործության համար դատապարտված անձանց նշանակալից մասնակցություն կամ ղեկավար լինելը այդ կազմակերպություններում։ Խոսքը չի գնում բանկերի, վարկային կազմակերպությունների, ապահովագրական ընկերությունների մասին, որովհետև դրանց մասին օրենսդրությունը նախկինում արդեն մշակված է եւ ընդունվել է։ Խոսքը փոփոխությունները վերաբերում են ապահովագրական գործակալներին, բրոքերներին, գրավատներին, վճարաշրջակային կազմակերպություններին, փոխանակման կետերին եւ արժեքային դիլերներին։ Հարցեր